Ուրեմն, այսպես հետաքրքիր մի զուգադիպությամբ, երբ որ շատ-շատ հայտնի էր, հայտնի սերիալներից մեկը, թղթե տունը, այդ ամբողջ ընթացքում զուգահեռաբար սկսում է ծնվել նաև վերամշակված թղթի, թղթե ապրանքների, արտադրության գաղափարը։ Իրականում գաղափարը մենք պատահաբար չանվանեցինք TOOP, TOOP-ը ներքայերեն լեզվով ասած, բնականաբար ինչ է նշանակում ենթադրելի է, բայց գումրեցից ավելի շատ է օգտագործում, այն դիտարկելով որպես կանաչի հետ կապված ցանկացած որևէ երևույթ։ Ինչ է իրենից ներկայացնում TOOP-ը, ինչ կանդրադառնամ նաև իր փոքր ախտեն ողանդակային բաղադրիչներին, ինչ է իրենից ներկայացնում և բնականաբար հետո ներկայացնելու, այն վերամշակված թղթի արտադրանքի արտադրություն և վաճառք։ Բացի իրենից այս ամբողջ պրոցեսից ինքը իրենց ներկայացնում է թղթի վերամշակման գործընթաց, էկոլոգիապես անվնաս արտադրական պրոցես, այսինքն արտադրական պրոցեսը մեզ համար ևս շատ սկզբունքայինորեն լիներ էկոլոգիապես մաքուր և բնությանը չվնասեր։ Ունենալու է շարժական աշխատարաններ, թափոնների կարողային կառավարման ակտիվ մաս է ընդունել կազմել, Հայաստանի հյուսիսում թղթի վերամշակման կետ ունենալ և բնականաբար այս ամենը մենք պատկերացնում ենք էկոհավելվածի, թափոնի քարտեզագրմամբ և պլանիքի առկայությամբ։ Եվ առաջ թղթը մտածելակերպ է, կենսակերպ և մշակույթ։ Բնականաբար, երբ որ մենք խոսում ենք զբոսաշրջության ընդհանրապես համայնքների մեր երկրի զարգացման մասին, մենք չենք կարող յուրաքանչյուր ոլորտ դիտարկել առանձին որպես ոլորտ, այսինքն զբոսաշրջությունը ինքնին միայն զբոսաշրջության մասին չի խոսքը, էկոլոգիան ինքնին միայն էկոլոգիայի մասին չի խոսքը, և բնականաբար նաև մեր մենտալիտետը, մեր դաստիարակությունը միայն դաստիարակության և մտածելակերպի մասին չի, այսինքն բոլորը միասին կապելով մենք ստանում ենք փոխհատարության, նաև սոցիալական պատասխանատվության, էկոլոգիական պատասխանատվության մի ամբողջ մտածելակերպ, որը ուսում ենք նաև մշակույթի դարում։ Մեր նպատակը նախ և առաջ թղթի վերամշակում ունենալն էր Հայաստանի հյուսիսային շրջաններում, որովհետև թղթի վերամշակման կետը որպես առաջնային կետ ընդհանրապես թափոնների կառավարման դեպքում շատ կարևոր էր, որպեսզի մենք կարողանանք լուծել որոշակի էկոլոգիական խնդրի, բայց մենք նաև հասկանում ենք, որ մենք հայերս շատ այսպես հնարավիտ ենք, իսկ գյումրեցիները բնականաբար այսպես իրանք շատ են սկուրկովալ, ու ասենք, որ նաև մենք կարողանում ենք բավականին հետաքրքիր կերպով շատ նեղ ռեսուրսներ կառավարել ավելի արդյունավետ կերպով, այսինքն մենք չենք պատկերացնում միայն թղթի վերամշակում, մենք ուզում ենք, որ թղթի վերամշակումը անպայման ունենա իր բաղադրիչը, այսինքն բացի վերամշակումից թե ինչ ենք ստանալու, մենք ունենանք կանաչ համայնք և բնականաբար հաշվի ենք առել նաև, որ տեղական և միջազգային շուկայում կունենային որոշակի փոքր ինչ-որ տեղ։ Թափոնի քարտեզագրում, թափոնի տեղափոխում, վերամշակում և այլն, ես այս ամբողջ ինչը եմ ներկայացնում, որովհետև ես ուզում եմ, որպեսզի մենք պատկերացնենք, որ այս պրոցեսը մեր վերամշակման պատկերացված պրոցեսը չի, որը իրենից ներկայացնում է հոսկագից, այն իրենից ներկայացնում է շատ ավելի բարդ պրոցես, որը ամբողջովին տեղի ունենում մեխանիկական տարբերակով, այսինքն թուղթը վերամշակում ենք պարզապես ձեռքով, օգտագործելով ըստ երևույթին սառնիչ տարօրինակ հատկա, բայց ոչ միայն թղթային թափոնը։ Մենք մեր ծրագրի մեջ շատ կարևոր մի բաղադրիչ փորձեցինք ունենալ, որպեսզի մենք կարողանայինք ոչ թե մեկ թափոն վերամշակենք, այլ գոնե առնվազն 4 տեսակ թափոն։ Այսօր մենք ունենք ձեռքի մշակված, վերամշակված 4 թափոնից ստացված, առնվազն 4 թափոնից ստացված թղթե արտադրանք։ Ասեմ, որ այդ թափոնների վերամշակման 70%-ն է վերամշակվել, այսինքն վերամշակման արդյունքում թափոնը 70%-ով վերամշակվել է և ընդհանրապես 30%-ն հնարավոր չի եղել վերամշակվել։ Ամբողջ պրոցեսը վերամշակման էկոլոգիապես մաքուր է, էկոլոգիապես անվնաս է, որովհետև ոչ մի քիմիական տար ըստ երևույթին վստահության չի ավելացվում իր սկզբնական բաղադրությանը, ընդհակառակը մենք փորձում ենք նաև արդեն որոշակի թափոններից մաքրել, հեռացնել վնասակար մասերը, որպեսզի ստանանք այնպիսի թուղթ, որը նաև էկոլոգիապես շատ մաքուր արտադրանք կլինի։ Ընդհանրապես, եթե մենք խոսում ենք թղթի ընդհանուր վերամշակման պրոցեսի մասին, ասեմ, որ թղթի դեպքում մենք ձգտում ենք մինչև 85% թափոնի վերամշակման, եթե խոսքը գնում է զուտ թափոնի, թղթային թափոնի մասին, իսկ մնացած 15-30%-ը, եթե տեսնում ենք այս թվերը, բնականաբար հարց է առաջանում, ինչ ենք անում այդ թափոնի հետ, կրկնակի թափոնի հետ, դա գնում է դեպի լիովարելիք։ Տեսականին ընդհանուր առմամբ նույն այն տեսականին է, ինչ մենք պատկերացնում ենք ցանկացած թղթի դեպքում, բայց բնականաբար այս թուղթը ավելի մեծ ծավալների արտադրության մասին չի, որովհետև եթե մենք փոքր պատկերացնենք մեր յուրաքանչյուր թերթիկը ինչպես է ստացվում ձեռքի վերամշակման պրոցեսում, բնականաբար սա ավելի ոչ թե
բնակականի վրա է շեշտադրությունը դնում, այլ որակականի վրա։ Մենք ավելի միավոր թղթի մասին, իսկ միավոր թղթից բնականաբար ավելի մեծ ծավալի արտադրանք դեռևս այս պահին դեռ չենք ենթադրում, ինքը օգտագործվել է որպես դեկորատիվ թուփ։ Կիրառելի է ըստ էության, ինչպես տպագրության մեջ, այնպես էլ պարզապես սովորական օգտագործման համար։ Մենք այստեղ մի քանի տարբերակներ նշել ենք, եւ պատրոնների տարբերակով, եւ վիզիտկաների տարբերակով, եւ պարզապես թերթիկի, նոթատետրի, բացիկի ու ընդհանրապես տպագրական, ասեմ, որ մեզնք արդեն ունենք համագործակցություն որոշ կազմակերպությունների հետ, եւ կազմակերպությունները նաեւ նախընտրեցին իրենց պայմանագրերը, նույնպես տպագրել այս թղթի վրա ի նշան այնպիսի, թե ինչպիսի էկոլոգիական պատասխանատվություն են տեսնում իրենց աշխատանքի մեջ, այսինքն ցուցադրելով նաև իրենց էկոպատասխանատվության մասը։ Ասեմ, ինչ է մեր գաղափարախոսության հիմքը, մենք բոլորս արժանինք երկրորդ հնարավորության։ Եվ բնությունը, եւ մենք, եւ մեր մայրը, իսկ եթե մենք խոսում ենք համայնքի մասին, տուրիզմի մասին, բնականաբար մենք նաև հասկանում ենք, որ կան ռեսուրսներ, որոնք արագ սպառվում են։ Իսկ մենք կանաչ ռեսուրսների առումով այդքան էլ հարուստ մեր երկիրը, հատկապես Շիրակի մարզը բավականին քիչ են կանաչ ռեսուրսները, մենք փորձում ենք հասկանալ, թե ինչպես կարող ենք այդ խնդիրը լուծել։ Ըստ էության մենք նույնիսկ մեր անվանումը մտածեցինք այն իմաստով, որ բոլորս արժանի ենք երկրորդ հնարավորության, սա մեր երկրորդ հնարավորությունն է, երկու P-երի կարևոր երկրորդ հնարավորության կարևոր մասն է կազմում։ Եթե դուք ուշադիր լինեք, մենք լոգոտիպի վրա ավելացել ենք օզոնային շերտի երեք դրամատիկացի մասն խոսքը, փորձելով շեշտադրել, թե ինչքան կարևոր է երկրորդի տեսանկյունից, ինչպես նաև կանաչ ծածկույթի տեսանկյունից, ինչպես նաև ընդհանրապես մեր համանախագահությունների տեսանկյունից։ Զբոսաշրջությունը եւ թուփը։ Առաջին հերթին մենք խոսում ենք էկոպատասխանատվության մասին։ Մենք զբոսաշրջության ոլորտում, եթե խոսում ենք, բնականաբար կարող անտեսել այն փաստը, որ հատկապես կանաչ գոտիներում զբոսաշրջությունը իրենից ենթադրում է ինչպես վնասված կանաչ ծածկույթ, այնպես էլ աղբի բավականին մեծ գույտեր, որի դեմ մենք բարբերաբար փորձում ենք հարաբերական, եւ թուփի մեջ մենք փորձում ենք նա բնապահպանական ուղղով մենք նույնիսկ հնարավորինս պահպանենք, եւ կարողանանք արդեն բնության այս միջոցով այդ բնության բնապահպանական կարևոր ուղերձ փոխանցել մեր հաճախորդներին։ Ասեմ, որ մենք այսպես պատկերացնում ենք, որ թուփը կարող է ունենալ այսպես երկու տեսակի վաճառ, այսինքն ուղղակի ձեռքբերումը հենց տեղում մեջ կոնկրետ մարկետինգի համար է փոխվում, եւ բնականաբար մենք պատկերացնում ենք դրսի շուկան։ Ասեմ, որ դրսի շուկան շատ հետաքրքրեց մեզ այն իմաստով, որ երբ որ սկսեցինք ուսումնասիրել դրսի շուկան, թե ինչպիսի տեսակի էկոթղթեր են արտադրվում ձեռքի աշխատանք, մենք հասկացանք, որ ամենամեծ առիթի բաժինը արտադրանքի ընդունում է ասական երկրների վրա, որտեղ արտադրվում է բավականին մեծ քանակությամբ այդպիսի թղթեր։ Այդ թղթերը բավականին հայտնի են եվրոպական շուկայում և բավականին հայտնի են շուկայում, և մենք մտածեցինք, իսկ ինչու մենք չունենանք այս շուկայում մեր փոքր տեղը, եթե մենք ունենք ավելի հետաքրքիր մտածված գաղափար, ոչ թե մեկ տեսակի թղթից, այսինքն թղթի կամ հուսալեքսա տեսակի մշակումից ստացված տարբերակի մասին, այլ առնվազն 4 տեսակի թղթ։ Իսկ եթե մենք ավելի փոքր կորանում ենք, թե այդ 4 տեսակի թղթերի մեջ ինչ-որսի թղթներ կան, խոսքը ինչպես պահույքի արտադրամասից վերցրած թափոնի մասին է, ինչպես տեքստիլ թափոնի մասին է, բուսական մինացորդների մասին, այնպես էլ թղթի մասին է։ Սրանք առնվազն այդ 4 բաղադրիչները գոյություն ունեն մեր թղթերի մեջ, չնայած մենք բարբերաբար փոխում ենք բաղադրությունը, բաղադրատոմսերը, որպեսզի կարողանանք ավելի հետաքրքիր բնական գունային և գունային լուծումներ ստանալ, ինչը մենք ստանում ենք բացառապես առանց հավելանյութերի ու գունանյութերի։ Այս պահին մենք փորձում ենք այսպես աշխատել այն ուղղությամբ, որպեսզի հնարավորինս երկար պահպանենք թղթի բուրմունքը, իսկ բուրմունքը մենք ուզում ենք շատ շեշտադրենք ավելի շատ Շիրակի մարզի գեղապուսերի ստացված հոտի մասին խոսքը, որը հնարավորինս երկար կմնա թղթի վրա։ Տեխնոլոգիան այս պահին եւս մշակման փուլում է, չնայած մենք ունենք արդեն որոշակի դեմո տարբերակներ, որոնք պահպանում են դուրը փակարածքը, փակ այսպես ծրարների մեջ, բայց ամեն դեպքում փորձում ենք ավելի կատարելագործել, որպեսզի Շիրակի մարզի տեղաբույսերի բուրմունքը յուրաքանչյուր ծրար բացելուց դեռ դրսում Հայաստանից դուրս եւ նաեւ Հայաստանի ներսում յուրաքանչյուրը կարողանա անմիջականորեն զգալ այդ բույրը բնության, եւ փորձենք նաեւ փոխանցել ինչ-որ հիշողություններ, հուշեր։
ունենացածը։ Ասեմ նաև հետաքրքիր մի բան, ինձ շատ հետաքրքրեց մի դեպք, երբ որ մենք չենք հաշվարկել այս ամբողջը, սա մի քիչ այսպես էքսպերիմենտալ ստացվեց, Գյումրու քաղաքապետարանը շատ հետաքրքիր կերպով ընդառաջ գնաց ծրագրին, և որպես ի նշան իսկ նաև սոցիալական էկոպատասխանատվության օրինակ ծառայեց, որպեսզի յուրաքանչյուր պատվոգիր կամ շնորհակալագիր կարողանանք տպագրել այս տարբերակով։ Սա իհարկե փորձնական տարբերակն է, ու մենք շատ գնահատում ենք, որ պետական կառույցը տեղական ինքնակառավարման մարմինը նաև իր անմիջականորեն իր հետաքրքրությունը ցուցաբերեց, և սա միգուցե լավ օրինակ ծառայի, որպեսզի յուրաքանչյուր կազմակերպություն, որը այս պահին շատ մեծ քանակությամբ թուղթ է սպառում, կարողանա նաև իր վրա զգալ էկոպատասխանատվությունը և փորձել ընտրել բնության համար մեր փոքրիկ բնության համար շատ ավելի անվտանգ տարբերակ։ Ասեմ մեր ծրագրերի մասին, մենք ճիշտ ասած, քանի որ լոկդաունից հետո անմիջապես տեղափոխվեցինք պատերազմական իրավիճակից, հիմա դեռևս փորձում ենք դուրս գալ հետ պատերազմական վիճակից, մենք փորձեցինք մշակույթի միջոցով անմահացնել այս թղթի վրա մեր բոլոր զգացմունքները, որոնք մենք ունենք կապված մեր հատկապես փորձյալ տարածքների հետ։ Ու ասեմ, որ հետաքրքիր նաև էր, որ մենք այս ամեն ինչին նաև մասնակից դարձրեցինք հենց արցախցի փոքրիկներին, ովքեր տեղափոխվել էին Գյումրի։ Ու քանի որ շատ բարերարներ, շատ կազմակերպությունները անհատներ որոշել էին աջակցություն ցուցաբերեին տարբեր կերպ, մենք մտածեցինք, որ բանիկները իրենց ձեռքով նկարազարդեն բացիկները, որոնք մենք բարեգործական նպատակով տրամադրեցինք, որպեսզի կարողանանք շնորհակալության խոսքը հենց բանիկների ձեռքի աշխատանքի միջոցով փոխանցեին բարի մարդկանց ու կազմակերպություններին։ Սա մեր ամենապոզիտիվ ծրագրերից մեկն էր այդ դժվարին պահերին։ Ասեմ, որ այս պահին նաև ընթացքի մեջ է ծրագրային առումով, թե ինչպեսի մենք ավելվածային տեսքով կամ ավելի շատ էլեկտրոնային տեսքով կունենանք TOOP-ի մասին պատմող ավելի կայուն ինչ-որ գործիք, որը նաև մեզ հնարավորություն կտա ավելի ընդլայնվել ու տարածվել նաև ոչ միայն Շիրակի մարզը դիտարկելով, այլ նաև այլ համայնքներ ու մարզեր։ Սա բնականաբար մեզ համար ամենակարևոր բանը թափոնի քարտեզագրումն էր, որը կարողանա նաև կայուն կառավարման լավ մեխանիզմ հանդիսանալ կանաչ համայնքի մշակումը, իսկ դրա միջոցով մենք արտադրանք կստանանք մեր թիմը, մեր թիմից յուրաքանչյուր անդամ իր գործում կայացած մասնագետը, ըստ էության մենք այստեղ շատ տարբեր մարտիկ ենք հավաքվել, բայց երևի ես ներողություն եմ խնդրում ուժեղ սեռի ներկայացուցիչներից, բայց ինձ թվում է մենք կանենք շատ հնարամիտ ենք, հատկապես երբ որ ունենք ռիսկային մտածելակերպ, այսինքն երբ որ մենք կարողանում ենք շատ փոքր ռեսուրսներից փորձեր ստանալ ավելի օգտակար բան։ Այս երևի բնության եւ կնոջ դրված այդ ստեղծելու արարելու ձգտումը, իսկ մենք փորձում ենք հնարավորինս մեր կանանց միջավայրով ստեղծել նոր արտադրանք, որը հնարավորինս անվտանգ լինի, որովհետեւ առաջնակետին նաեւ մտածում ենք մեր բալիկների մասին։ Մենք այսպես մոտավորապես հաշվարկեցինք, հասկացանք, որ մեկ TOOP-ը, այսինքն մենք մտածեցինք, որ շատ գեղեցիկ կլինի, եթե մենք յուրաքանչյուր մեր թեստիկի միավորը անենք TOOP, որովհետև ըստ էության ինքը մեր իմացած A4 ֆորմատի չափը չի, ինքը մի փոքր տարբերվում է, ու մենք մտածեցինք, որ ոչ պարտադրել չէ, որ լինի A4 ֆորմատի չափով, մենք ունենանք մեր ունի միավորը, մեկ TOOP-ը։ Եվ TOOP-ը գնահատել ենք 800 դրամ։ Սա խոսքը գնում է սովորական թղթի թերթի մասին, և դրանից փոփոխ արդեն յուրաքանչյուր այլ արտադրանք, խոսքը նոտատետրերի մասին է, խոսքը վիզիտկաների կամ տպագրության մասին, բնականաբար դիտարկվի ելնելով այս կնգամանքից։ Ես շնորհակալություն եմ հայտնում հնարավորության համար, ես կարծում եմ, որ երբեք ուշ չի վերանալ մեր զգացմունքները, մեր աշխարհայացքը, մեր ռեսուրսները, ու շատ կարևոր է վերագնահատում և վերաշարժում։ Շնորհակալություն։ ԵվենՏՏուրա ընկերությունը ԵՄ-ն բիզնեսի համար նախաձեռնության նորարարության տուրիզմի և տեխնոլոգիաների զարգացում Հայաստանի համար ծրագրի կողմից ֆինանսավորման շնորհիվ ստեղծված իրավիճակը միահամուր ուժերով հաղթահարելու և ներքին զբոսաշրջությանը զարկ տալու նպատակով մեկնարկում է տեղական գործարարության կապ Տավուշ, Լոռի, Շիրակ ծրագիրը։ Ծրագրի հիմնական նպատակն է Տավուշ, Լոռի և Շիրակ մարզերում ներքին զբոսաշրջության ոլորտում գործող զբոսաշրջային ընկերություններին կամ զբոսաշրջության ոլորտին առնչվող ձեռներեցների համար փոքր և միջին ձեռնարկատերերի համար հնարավորություն տալ ստեղծել, ներկայացնել իրենց արտադրանքը, իրենց ծառայությունները, ունենալ վիդեո պորտֆոլիո իրենց գործունեության մասին, ճանաչելի դառնալ զբոսաշրջային ընկերությունների, զբոսավարների, ներքին զբոսաշրջիկների շրջանակներում, ձեռք բերել նոր գործընկերներ, նոր սպառողներ և նոր հաճախորդներ։ Այս մեր ծրագիրը սկիզբ է առել տեղական գործարարության կապ ծրագրից, որը անցերկացում հայաստանյան բոլոր բիզնեսների համար և սահմանափակված չէր զբոսաշրջության ոլորտում,